Sirius Prime Residence. Yerevan'ı Norkentrona. Բոլ հայրապետյան, մի քանի հարցունի, որոնցից մերկոսը վերաբերմանձան, որ երբ ես լավ չպատկերացրեցի, 29 միլիարդի հետ կապված, 29 միլիարդը ոնց է ձևավորվում, ասենք, օրինակ, որ եկամտահարկը վերադարձնում ենք, ասենք, պետությունը իբրև թե ստանում այդ եկամտահարկը, հետո վերադարձնում ենք այդ ձևով հաշվարկում, կամ շրջհարկը, որ իջացնում ենք 5-2%-ի, այդ էլ եմ կոմպենսացում, թե մի քիչ լավ չեմ հասկանում այս պահը, հաջորդը, որ մի քիչ լավ չեմ հասկանում, 200% շահութարկի բանը լավ չհասկացա, թե ինչ է, հետո էլի գնամ հարցրել, հա? Շնորհակալ եմ, պարոն Աղազյան, առաջին հարցին ասեմ, ի պատասխան ասեմ, որ քանի որ կարգավորումները տարբեր են, առանձին-առանձին փորձեմ անդրադառնալ, որ ավելի հասկանալի լինի, օրինակ, մենք շեմը, տոկոսադրույքը չենք փոխում, եթե խոսքը չի վերաբերում առնդիում ներգրաված աշխատանք, այսինքն եկեք մի պահ մոռանանք առնդիի հատվածը, երբ մենք ասում ենք, որ աշխատանքային միգրանտների մասով, նոր աշխատողների մասով և կրթության մեջ ներդրում կատարելու պարագայում եկամտահարկից վերադարձ ենք կատարում ընկերություններին, սա նշանակում է, որ հարկերի հավաքագրման տեսանկյունից մոդելի մեջ փոփոխություն չկա, այսինքն 20% եկամտահարկը վերադարձվում է, և վճարվում է, և բնականաբար պետական բյուջեի հաշվին մենք կատարում ենք ներդրումներ ոլորտի զարգացման համար, մի տեղ 100%, մի տեղ 50%, կրթության մասով խոշորների պարագայում 25% ներդրում ենք կատարում, առնդիի մասով բոլոր այն խմբերը, որոնք գիտահետազոտական խմբերը, որոնք ներգրաված են լինելու գիտահետազոտական և փորձարարական մշակումների աշխատանքներում, ամենայն հավանականությամբ կառավարության որոշմամբ մենք նաև որոշակի թիվ ենք սահմանելու, որովհետև գոնե թե այս փուլի համար, քանի դեռ մենք չունենք թվայնացված լուծումներ և հանձնաժողովները պիտի որոշումներ կայացնել, օրինակ մեկ աշխատակցի պարագայում գիտահետազոտական աշխատանքները դիտարկելը գուցե անիրատեսական կլինի, գուցե որոշակի շեմ կլինի խմբերի պարագայում, սա մեր ընկալումն է, որոնք դրական եզրակացություն ստանալու պարագայում այդ խմբում ներգրաված աշխատակիցները պարզապես նրանց եկամտահարկը կսահմանվի 10%, շեմը գիջեցվի 20-ից 10%. Շահութարկի մասով, այսինքն ես ընդունում եմ, որ սա խիստ մասնագիտական, նեղ մասնագիտական լեզվով է գրված, եթե շատ ավելի պարզ ուրեմն նշենք, սա նշանակում է, որ բացառապես մասնագիտական աշխատանք կատարող անձնակազմի պարագայում իրենց գծով մինչև 50% շահութահարկը կարող է կրճատվել։ Դա իրավական ձևակերպումն է, իրավական, այսինքն բարձրացվում է 200%-ով, որից է արդեն իսկ շահութահարկի ուրեմն մասով կարգավորումը առաջարկում, այսինքն սա ավելի շատ իրավական ձևակերպում։ Եկեք խնդրենք պարոն Ալավերդյանը ֆինանսների նախարարությունից այդ մասը պարզաբանի, հետո արդեն ուս հարցերին նկատեք, խնդրեմ պարոն Ալավերդյան։ Շնորհակալ եմ։ Պարոն Աղազյան, տրամաբանությունը հետևյալն է, տեսեք, այսօր աշխատավարձի գծով ծախսը, ամբողջությամբ նվազեցվող ծախսը է շահութարկի հաշվարկման նպատակով, 100 միավոր աշխատավարձը վճարեցի, եկամտային 100 միավորը նվազեցնում, շահույթ եմ ստանում, շահույթից շահութարկ հաշվարկման։ Առաջարկության տրամաբանությունը նրանում է, որ 100 միավոր նվազեցնելու փոխարեն 300 միավոր նվազեցնի եկամտից, մեկին 100-ը ևս և 200 միավոր, այսինքն 300 միավոր, այո, ավել ենք, թույլատրում ենք ավել նվազեցնել շահութահարկից, շահութահարկի ըստ էության, շահութահարկի բեռը նվազեցնելու համար, համախառը ենկամտից ավել նվազեցնի, որպեսզի արդյունքում քիչ շահույթ ձևավորվի հարկվող, և դրա հետևանքով շահութահարկի բեռը քիչ լինի։ Աշխատակիցը, ասենք, հիպոտեկով բնակարան է ձեր բերել և ոգտվում է եկամտահարկի վերադարձի մասին օրենքից, և իրա եկամտահարկը ճիշտ բավարարում է, որ
ինքը ամբողջովին հետ է ստանում։ Հիմա համ հետ ստանա, համ էլ մի հատ 50% վճարենք։ Չէ, չէ, տարբեր պատմություններ են, պարոն Ազյան, տեսեք, աշխատակիցը իր կյանքով ապրում է, իր կյանքով ապրում է, ստանում է աշխատավարձ, իր 100 միավոր աշխատավարձ ստանում է, իր 100 միավորից 20% եկամտային հարկ վճարում են, և ինքը հետ նույն 20%-ը իր հիպոտեկի համար հետ է ստանում։ Տնտեսվարող սուբյեկտը իրեն, գործատուն, իրեն, որ վճարել է 100 միավոր աշխատավարձ, 100 միավոր աշխատավարձի գծով ծախս ճանաչելու զուգահեռ, ծախս է ճանաչում ևս 200 միավոր ավել ծախս, ու հիպոթետիկ գումար, որտեղ ինքը այդպիսի փաստացի ծախս չի կատարել, ուղղակի օրենքի հնարավորության շրջանակներում ևս 200-ը նվազեցնում է համախառն ենկամտից, այսինքն սրանք տարբեր պատմություններ են, տարբեր ուղություններով, տարբեր երևույթներ են։ Աշխատակցի վրա այս կանոնը եթե դրա հասկացած ձեզ, դրա համար մենք սահմանափակել ենք, որ համախառն ենկամտից նվազեցումը չի կարող գերազանցել համախառն ենկամտի 50%-ը, այսինքն այդ 200-ը պատկի չափից նվազեցումը չի կարող ավել լինել, քան համախառն ենկամտի 50%-ը։ Ես ճիշտ հասկացա, պան Աղազյան, որ ձեր հարցը հետևյալն է, եթե ընկերությունում աշխատող մարդը արդեն իսկ եկամտահարկ է ստանում հիպոթեկային, արդյոք այդ ընկերությանը թեկուզ ոչ իրան, այլ թեկուզ ընկերության ընդհանուր համակարգին այդ գումարը ուղղելը չի ստացվում կրկնակի աջակցություն։ Այդ է ձեր հարցի իմաստը։ Դա արդեն մի քիչ ավելի բանա, խորքային հարց է, երևի պարոն Հայրապետյանը ավելի ճիշտ կնի այդ հարցին պատասխանել։ Մեզ իրականում շփոթեցնում է այն հանգամանքը, որ մենք անընդհատ հողում ենք կատարում եկամտահարկին, բայց եկամտահարկը դա ներդրում կատարելու համար որոշակի չափման միջոց է եղել։ Խնդրում եմ, սա անընդհատ մեր մտքում ունենանք, այսինքն մենք ասում ենք, որ հարգելի բիզնես, մենք ուզում ենք, որ դու նոր աշխատատեղ ես ստեղծել, այդտեղ մենք մասնակցենք, եւ մյուս մասով ասում ենք, ինչ բացի այդ շահութարկի մասով մենք մոդել ենք մշակել, որը հնարավորություն կտա այդ տոկոսը նվազեցման տանել։ Շնորհակալություն, պարոն Հայրապետյան։ Այդ 30 բանը հոգեհանուց աշխատաբանը, կոլեկտիվները որ կան, այդ սահմանափակումը բացասական բան չի առաջացնում, որ ասենք մարդիկ իրենց բիզնեսը կիսեն, այսպես կուսած չուզենան, աճեն, մյուս հարցը ասենք տան վերջացնեմ, էլի, շրջհարկը, որ մի քիչ ասում ենք 5-2%, այդ 2%-ի ծախսագրում արվելու՞ս է, չի արվելու։ Եվ գիտահետազոտական աշխատանքները խիստ կանոնակարգվելու՞ կառավարության կողմից, թե որն է համարվելու գիտահետազոտական աշխատանք, որ չչարաշահեն։ 30 հոգանոցը պայմանական անվանենք ստարտափները, թեև իրականում ստարտափներ կան, որոնք կարող են, չգիտեմ, մի քանի 100 հոգանոց ընկերություններ լինել, բայց մենք հիմնականում համարում ենք 30 հոգանոց ընկերություններ ստարտափներ, և ստարտափների համար ավանդաբար եղել են տարատեսակ ծրագրեր, որովհետև մեզ համար ստարտափներն են, որոնք որ հետագայում պետք է վերաճեն խոշոր կորպորացիաների, խոշոր ընկերությունների, որոնք հավելյալ արժեք պետք է գեներացնեն տնտեսության համար, այստեղ այն ռիսկերը, որոնք որ դուք նշում եք, իրականում առկա են, բայց շատ կարևոր է, որ այս օրենսդրության ներդրմանը զուգահեռ նաև պետական եկամուտների կոմիտեի մեր գործընկերների հետ մենք նաև մշակում ենք մեխանիզմներ, որոնք բացառելու են, ուրեմն, խոշոր ընկերությունների բաղդատման ճանապարհով, արհեստական ճանապարհով, արհեստական կերպով փոքր ընկերություններ պահելու, ուրեմն, սցենարը, այնտեղ ներդնելով փոխկապակցված, բացառելով փոխկապակցվածության պարագայում այս արտոնություններից օգտվելու հնարավորություն։ Այսինքն մենք չենք ասում, եթե ընկերությունը ցանկանում է չմեծանալ, ունենալ 5 հատ փոքր մանր ընկերություններ, դա իրենց իրավունքն է, որևէ խնդիր չկա, բայց այդ պարագայում մենք կառավարությունը ներդնելու է մեխանիզմ, որը պետք է բացառի, որ տվյալ ընկերությունները, ասենք 5 ընկերություններից մյուս միայն մեկը կարող է օգտվել այս արտոնությունից, մյուս 4-ը չեն կարող օգտվել այս արտոնությունից, այս մեխանիզմի վրա մենք պետք է եկամուտների կոմիտեի գործընկերների հետ աշխատում ենք, որովհետև այո, այդ ռիսկը եղել է, ավելին ոչ թե պարզապես ռիսկ է եղել, այլև դա իրականության մեջ
մենք վերլուծություններ ենք իրականացնում, հասկանալ թե ինչու այդ 30 հոգանոց ընկերությունները չեն աճում, արհեստական մնում են, որպեսզի այս արտոնություններից օգտվեն, սակայն մյուս կողմից, այսինքն այս մեխանիզմների ներդրման պարագայում, մյուս կողմից նաև այնուամենայնիվ համարում ենք, որ փոքր ընկերությունները կարող են այնուամենայնիվ ավելի մեծ արտոնություններ ստանալ, որովհետև սրանք այն ընկերություններն են, որոնք տարատեսակ գրանտային ծրագրերից են օգտվում, վենչուրային տարպես կապիտալներից օգտվելու անհրաժեշտություն ունեն ընդհանրապես կայանալու կամ ոտքի կանգնելու իմաստով, որովհետև զրոյական մակարդակի վրա են գտնում, և այստեղ պետության կողմից համատաբար ավելի այսպես հարուստ գործիքակազմ առաջարկելը ստարտափների կայացման համար նորմալ պրակտիկա է, սակայն կրկնում եմ, հաշվի առնելով այն բոլոր ռիսկերը, որոնք դուք նշեցիք, այստեղ միանշանակ կառավարությունը առաջին, հենց իր առաջին իսկ կողմից քննարկվող ուրեմն թեման սա է եղել, հենց այս 30 հոգանոց շեմի պարագայում, թե ինչպես անել, որ չխթանենք արհեստական ձևով ուրեմն չմեծանալու ընկերությունների չաճելու. Երկրորդը գիտահետազոտական և փորձարարական մշակումների աշխատանքների վերաբերել, ես ասեմ, որ այո, նախ այստեղ հեծանիվ չենք հոնելու, ընդհանրապես R&D-ի սահմանումը աշխարհում տրված է, մենք պետք է առաջնորդվենք այդ տրամաբանությամբ, բայց միևնույն ժամանակ այդ հանձնաժողովը case by case պետք է ուսումնասիրի այդ աշխատանքները և տա մասնագիտական եզրակացություն, այսինքն գոնե թե սկզբնական փուլում մարդկային գործոնն է լինելու, հետագայում ամենայն հավանականությամբ տարիների ընթացքում գուցե այդ եզրակացությունները կտրվեն տեխնոլոգիական լուծումների, արհեստական բանականության գործիքների միջոցով, բայց առնվազն գոնե 2025-ին կգործի այդ հանձնաժողովը, որը ակտիվորեն պետք է ներգրաված լինի այս աշխատանքների համակարգման գործում, և շրջարկի մասով ծախսագրման մասով երևի ֆինանսների նախարարության գործընկերները արձակագրություն ոչ ծախսագրման շրջանառության հարկի ծախսագրման ինստիտուտը այս դեպքում կիրառելի չի լինի, այո, այնտեղ միայն 4-5 ուղություններով են կիրառելի շրջանառության հարկի ծախսագրման կարգավորումները, այս ուղղությամբ կիրառելի չի լինի, այսինքն միայն պարզունակ հարկի հաշվարկման մեխանիզմ կգործի։ Մեծ հաշվով ծախսագրելու բան էլ չունեն, էլ։ Նու աշխատավարձը եթե չհաշվենք։ Հատ կսպատ։